Վաժանորդագրվեք Լույսի բանակի Telegram ալիքին։ Բարև հայր ջան, ես այսօր ուզում եմ մի քիչ խոսենք մեր միասնականության մասին։ Ինչ է կատարվում մեր հետ, ինչ է կատարվում մեր ժողովրդի հետ, ինչի մենք միասնական չենք լինում, ինչ ենք մենք նախանձում, ինչ ենք փնովում։ Դուք հասկանում եք, որ երկնքում մի հատ այնպես մեծ անդուր մտնոլորտ է հավաքված, որ մենք հաղթանակ անգամ չենք կարող ունենալ, որովհետև մենք պարակտված ենք, մեզ պարակտել են։ Մենք անունով քրիստոնյա ենք, բայց չենք ճանաչում Աստծուն։ Նույն բամբասանքն ենք անում, նույն պարակտումն ա գնում։ Ես չեմ հասկանում, ես չգիտեմ ուղղակի ինչ անել, ես չգիտեմ այս պահին ինչ կարող ենք անել։ Գիտեմ մի բան, որ մենք պիտի առաջվա նման միասնական լինենք։ Միասնական ժողովրդին որևէ մեկը չի կարող ջարդել երբեք, ու մենք պիտի պաշտպանենք մեր հողերը, մեր Հայաստանը, մեր Արցախը, դա Աստծո նվերն է հայ ժողովրդին, Սյունիքը դա պորտալարն է Հայաստանին կապող տիեզերքի հետ, մենք պիտի թույլ չտանք, որ թշնամին գա և գրավի մեր հողերը, դա մեր տունն է, դա մեր սրբությունն է, 175 օրա Արցախը բլոկադայի մեջ է, դուք պատկերացնում եք այդ ժողովուրդը երկու ժամով ա լույս ունենում, կտրոնով ուտելիք ա գնում, ես չեմ պատկերացնում, ես հիմա չգիտեմ ինչ անեմ, ես լուրջ չգիտեմ հենց հիմա ես ինչ կարող եմ անել, բայց ես մի բան գիտեմ, որ մենք միասնական լինենք և պահանջենք, բոլորս պահանջատեր լինենք մեր հողերին, մեր տարածքներին և թույլ չտանք, որ թշնամին մեզանից շատ սիրի, մեր տարածքը մենք կհաղթենք։ Միլիոնավոր հայեր ունենք Սփյուռքում, եթե բոլորս ոտքի կանգնենք և մի բուր դառնանք առաջվա նման, մենք դա կհաղթենք և ոչ մի գերտերություն չի կարող գալ և գրավել կամ ինչ-որ բաներ խոսի և ինչ-որ ուլտիմատումներ դնի մեր առաջ, մենք պիտի դուրս գանք և հաղթահարենք այս ամեն ինչը։ Ես երկու տարի առաջ խնդրել էի նամակով, դիմել էի մեր ամենայն հայոց կաթողիկոսին, որ հնչեցնի եկեղեցու զանգերը, որը շատ-շատ կարևոր է։ Զանգերը հնչելուց զարթոնք է ապրելու Հայաստանը, զարթոնք։ Եկեք չմոռանանք, որ 18 թվականին նույն բանը եղավ Սարդարապատի ժամանակ, և մեր քահանաները զենքերով պաշտպանեցին մեր սուրբ երկիրը։ Մեզ պետք ա, որ այդ զանգերը հնչեն եկեղեցու, խնդրում եմ նորից մեր ամենայն հայոց կաթողիկոսին, հնչեցրեք ամբողջ Հայաստանի եկեղեցու զանգերը և կտեսնեք ինչ արդյունք կգա Հայաստանում, կտեսնեք ինչ միաբանություն կլինի և ողջ աշխարհին մենք կապացուցենք, որ մեզ չի լինի կոտրել, մեզ չի լինելու կոտրել, քանի որ հայի արյան մեջ Աստծո դնթնը և ոչ մեկ չի կարող Հայաստանը հայից խլել, ոչ մի ազգ, ոչ մի պետություն չի կարող գալ և որևէ տարածք ինչ-որ իրանց կարճ ուղեղով ասել, որ սա մերն ա, նա մերն ա, չեն կարող, Հայաստանը հայինն ա և հայն ա Աստծո ընտրյալ ազգը և Հայաստանի մեջ ա փրկությունը, Հայաստանը Աստծո օրանն ա։ Ես խնդրում եմ ուղղակի, որ չլինի պարակտում մեր մեջ, չլինի հնովում ժողովրդի մեջ, մեկս մյուսին չվիրավորենք, ոչ ստատուսներով, ոչ կոմենտներով, մենք պիտի բոլորին դաստիրակենք ոնց հա ճիշտ մարդը լինի, այդ դա է կարևորը, մենք պիտի բոլոր ազգերին ցույց տանք, որ մենք ամենալավն ենք և սովորեք մեզանից։ Ամենահասարակ բան օրինակ բերեմ, կայանատեղի համար վիճում են մարդիկ, ինչի համար են վիճում, եթե կարող են ուղղակի ասել եղբայր կամ քույրս, արի մեքենատ քաշի խնդրում եմ, բայց վիճաբանություն ա լինում, հայհոյանքներ ա լինում, դա ինչից ա, որովհետև հայը այլևս միասնական չի, իսկ մեզ պետք ա միասնական լինենք։ Ես հիշում եմ 90-ական թվականներին հարևաններով ինչքան մոտ էին իրար հետ, ամբողջ օրը միասին սուրճ էին խմում, միասին հաց էին ուտում, իսկ հիմա ո՞ր հարևանն ա որի հետ մտերին, ես չեմ հիշում, ես չգիտեմ, մտերմությունը առաջվա չկա, միաբանությունը չկա, մենք բոլորս հեռախոսների մեջ ենք, հասկանում եք, այդ դա էլ է պարակտում, որ հեռախոսից դուրս չեն գալիս և ուղղակի մարդկանց հետ չենք շփվում, մեկը մյուսով չի ուրախանում,
Այդ դա է պարակտում, մենք պիտի կանգնենք ոտքի և պրկենք Արցախը և պրկենք Հայաստանը։ Այդ ժամանակ աշխարը կտեսնի, որ հային կոտրել չի լինում, որովհետև հայի աստվածը շատ հզոր է։ Եկեք հիշենք, ինչ հզոր թագավորներ ենք ունեցել, ինչ հզոր թագավորներ, որ աշխարն է դղրդացել նրանց հզորությունից, աշխարն է հաշվի նստել մեր թագավորների հետ, ու մեր թագավորները ինչ ժառանգություն են թողել մեզ, ու հիմա մենք ոնց ենք պահում։ Մինչև Իրաք, ամբողջ Պաղեստինում ապրել են հայեր։ Մենք ունեցել ենք 4 թագուհի Հիմիկվա Իսրայելի տարածքում, որ 1947 թվականին նրանց նվիրեցին Պաղեստինից կտրած տարածքը և ասեցին եղեք պետություն։ 4 թագուհի ենք ունեցել, հզոր թագուհիներ, ու մեր թագավորները մեզ ինչ են տվել, մենք այսօր ինչ ենք անում։ Մենք ժամանակին աշխարհն ենք ղեկավարել, այո, հենց հայերը, ու պիտի նորից վերադառնանք այն առաջվա հայի մտածելակերպին, որը ունեցել ենք, որ աշխարհը մեր հետ հաշվի նստի։ Երբ պետություններ դեռ չկային աշխարհում, կար Բաբելոն, Ասորեստան և Արմենիա, Հայաստանը, այն երկու պետությունը այլևս գոյություն չունեն, բայց Հայաստանը կա ու մնալու է և հային հաղթել չի լինելու, որովհետև հայը միաբանվելու է, ես հավատում եմ դրան, ես հավատում եմ, որ հայը միաբանվելու է և մենք մեծ հաղթանակներ ենք ունենալու, որովհետև մեր Աստվածը շատ հզոր է։ Ես խնդրում եմ, որ բոլորս միաբանվենք, մեկ բռունցք դառնանք և օգնենք Արցախի ժողովրդին, նրանք մեր հայերն են։ Ես խնդրում եմ, որ բոլորս կանգնենք ոտքի, վերջապես, և միաբան լինենք։ Այսքան, շնորհակալ եմ։Բաժանորդագրվեք Լույսի բանակի Telegram ալիքին։